Ignatius. Մեծանալով ու դաստիարակվելով America-հայ ընտանիքում Փոլ Իգնեշիուսի 4 զավակները հաջողության են հասել տարբեր բնագավառներում։ Մասնագիտության հետո նաև աշխատանքի ընդրուսեն հարցում Իգնեշիուսները ազատ էին։ Մեր ծնողները գերս զբաղված էին, բայց նաև նվիրված էին մեզ, օգնում էին, որ յուրաքանչյուրը գտնի կյանքի իր ուղին, նույնիսկ եթե համաձայն չէին մեր ընտրության հետ։ Նրանց սատարման ու շնորհած ազատության շնորհիվ ամեն մեկը գտավ իր կոչումը։ David Ignatius-ը սյունակագիր է Washington Post-ում եւ 10 վեպի հեղինակ։ Աշխատել է Washington Monthly բարբերականում, ապա Wall Street Journal-ում, հոդվածներ է հրապարակում The New Yorker Times, Foreign Affairs եւ The New Republic բարբերականներում։ 2009 թվականին հենց David Ignatius-ն էր մոդերացնում Davos-ում համաշխարհային տնտեսական ֆորումին Շիմոն Պերեսի եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանի բանավեճը։ Թուրքիայի նախագահը որոշեց լքել դահլիճը, երբ David Ignatius-ը ընդհատեց նրան. Ցավում եմ, բայց պետք է հետևել կանոնակարգին։ Էրդողանը բողոքեց, որ Շիմոն Պերեսին ավելի շատ ժամանակ էր տրվել, քան իրեն, եւ խնդրեց Դեյվիդ Իգնեշիուսին թույլատրել մի անգամ էլ ելույթ ունենալ։ Ժամանակը սուղ է եւ չեն կարող նորից քննարկել։ Այս խոսքից հետո Էրդողանը վերեկենում տեղից եւ հեռանում։ Շատ շնորհակալություն, շնորհակալություն։ Ես չեմ կարծում, որ այս ամենից հետո կվերադառնամ Davos։ Ադի Իգնեշիուսը Harvard Business Review-ի գլխավոր խմբագիրն է։ 2002 թվականին նա եղել է Time ամսագրի գլխավոր խմբագիրը, իսկ մինչև այդ տարիներ շարունակ աշխատել է Wall Street Journal-ում։ Նախագահ Բարակ Օբամայի հայտնի կենսագրական բեսսելերը, որը կոչվում է Ճանապարհ դեպի Սպիտակ տուն, խմբագրել է Ադի Իգնեշիուսը։ Սառան հայագիտության ուսմանց եւ հետազոտությունների ազգային ընկերակցության գործադիր տնօրենն է։ Սառայի հեղինակած հրեշի կալեյդասկոպ գիրքը արժանացել է բազմաթիվ գրական մրցանակների։ Այն պատմում է ցեղասպանության մասին, իսկ գլխավոր հերոսը առաքել անունով 13-ամյա հայ տղա է։ Մյուս դուստրը Էմի Իգնեշիուսը ավելի զարգացրեց իրավաբանական հմտությունները եւ դարձավ Նյու Հեմշիրի Գերագույն դատարանի դատավոր։ 4-ս էլ միշտ հպարտացել ենք մեր ծնողների ձեռքբերումներով, նրանց սերն ու աջակցությունն ավելի շատ զգացել ենք այն ժամանակ, երբ տատանվել ենք կամ սխալվել։ Մենք հպարտ ենք, որ մեծացել ենք ինտելեկտուալ միջավայրում, ազնվորեն ու երանդագին նվիրվելով հանրային ծառայությանը։ Հուսով եմ, որ մեր հոր ուշագրությունը բոլորին կօգնի հասկանալ այն հրաշալի ժամանակները, որոնք մենք ենք տեսել։